սրտիս դառնահեց հառաչանքների, վայն ու ողբաձայն աղաղակները, վերընծայում եմ քեզով գաղտնատես, և իմ սասանված մտքի ճենճերող, իղ ձերի պտուղ նվերն այս դրած, անձը ստոչորող թաղցի կրակին, կամքիս բուրվարով առաքում եմ քեզ, մեղա ես մեծիդ բարերարության, անարգս մեղա, մեղա երկնային գթարած սիրուտ, հայտնապես մեղա, մեղա արարչի տանեությունից հավաստյավ մեղա, մեղա շնորքիդ երախտիքներին արդարև մեղա, մեղա գերագույն գոքիդ գրկալիր, անսահման մեղա, մեղա քու անճառ կյանքի ճաշակման, բազմիցս մեղա, մեղա քու անհաս կյանքի շնորհատրման հանապաս մեղա, մեղա խնկելի մարմնի տաստծո մահու չափ մեղա, մեղա պաշտելի արյան արարչիտ իսկապես մեղա, իրոք հատվածն այս բանաստեղծության, մեղան օրհնյալ է հուսադրական սրտերի համար, պատվական ավանդ անմոռաց պատվեր, հայրենական տուրք պապական օրենք հանրական պաշար, անհերքելի խոսք զորեղ պատասխան, կենսակապ կամուրջ ախորժ վերնայնին սրբերին հաճո, արվեստ բարձրություն խորություն անչափ, հիացման տեսիլ կնքված մեծ խորուրդ, որով թափանցել չի կարող ոչ ոք, արագաթռիչ միտքը միջև իսկ անընդունակ է այն ըմբռնելու, մեծ զարդ է փառքի, որով միջև իսկ աստվածությունն է պսակված ծաղկում, զիով վազելով բռնեց եղջյուրներն այս սուրբ սեղանի, և իսկույն պաճից պրծած չամոքվեց, իսկ ես կամքովս եմ համբուրում սրտանց, կրկնելով դարձյալ բառն այդ երջանիկ, որ հարազատն է իմ մկրտության, մեղա, որ այսպես մոռացա բոլոր երախտիքներդ, վերստին մեղա, մեղա, որ կյանքի դրուժան եղա, իսկ և իսկ մեղա, մեղա մարմնապես հոգիս եղծելով հիմարս մեղա, մեղա ինքս ինձ անկենդան մահվան դատապարտելով ծաղելիս մեղա, մեղա հեստաբար բարձությանդ հանդեպ անամոթելով տախտ կալիս մեղա, սահման չունեն իմ ողբերը հոգեկան, քանզի կործանում ու կորուստ գտա ինքս իմ ձեռքով, լքվեցի անդարձ ու համարվեցի որդիս թշնամի, գահավիժեցի երկնի բարձունքից ու վարքի փշեր դիզեցի բարդ, ամոքում չունի ցավն իմ ողբաձայն, երբ ինքս անձամբ ինձ անարգեցի ու դարձայի միս կորուշչի բագին, բայց ունեմ նաև սրտի մի ուրիշ դժնդակ կսկից, համարում են ինձ այն ինչ ինքս չեմ, միջդեռ անմաքուր բաժակ եմ միայն արտաքնահարդար, ծեփված ու ներկված որմ եմ գարշելի, մի պճնամոլ եմ սիմ պարծանքներով մռայլի փոխված լուսավորություն, գերանակիր աչք փառքի մարաջա ու մի հանցապարտ ըստ ամենայնի ամեն ինչի մեջ բոլոր կողմերում, և տերունական տնորինության և աստվածային հայտնության հանդեպ, և արարչագիր երևումների և սարսափազդու խոնարհումների, այս է, որ ահա պատճառում է ինձ զարմանք ու սարսափ, դու կարող ես լոք հանցանքներս ներել, բուժել մահացու խայթվածքներս ողջ, Տեր ողորմության, աստված բոլորի, Քրիստոս արքա որդի բարձրյալ հոր, ստեղծիչ, գթաց, բարերար, օրհնյալ, առատապարքև, ահավոր, հզոր, ողորմած, հոգած, ձեռնկալ, հաստիչ, փրկիչ դարմանող, կենարարներող, անոխապավեն, երկնավոր բժիշկ, անապատում լույս, կյանք, կենթանացուցիչ, նորոգիչ, քավող, եթե համաձայն քու սովորության մարդասիրաբար հայաց կուղես ինձ, ես էլ նայելով քեզ պիտի ողբամ, եթե լսես ինձ պիտի հառաչեմ, եթե ուն կնդրես պիտի պահատեմ, եթե կանչես ինձ պիտի տագնապեմ,
կամանչեմ, եթե աչք առես վրաս, իսկ եթե ձայն տաս, պիտի երկնչեմ, զիանարգել եմ պարքևը բարյաց, երանությունի ձեր քաշելի սպար, շնոր հլքել, դրժել ուխ տքո, ավանդը կյանքի մատնել մոռացման, վստահությունն ու հույսս կորցրել, բարկացրել եմ ամենաստեղծիտ, ոտնակոխարել շնորներն անճար, եղծել պատկերը պատվական ու վե։ Եթե մահախեղ տու հեծեցագին այս ցավերիս մեջ մարդասիրություն հասցնես ինձ Տեր Հիսուս Քրիստոս, վրասիկա տարածելով խոսքն այն, թե ամենամեծ մեղքն իսկ ամոքում դադարեցնում է բժշկությունը, ապա ես այժմ քո ամենառատ քաղցրությամբ ամուր պատվաստվելով քեզ, հոգով վերստին ձևավորված քո լույս կերպարանքով, նորից գտնված կգոտը բնդվեմ քավված լիովին, ու փրկագործված կվերստեղծվեմ կրկին անարատ ու անմահ կյանքով, և քեզ Սուրբ Հոգով բարձրալ հորդ հետ փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Մեծ վանքի հնացած ու մաշված քարերին, մի ծերունից ընկաչով աղոթում էր Աստծուն, աղոթում էր նրան, աղոթում դառնակին աշխարհի մարդկանց մեղքերի համար։ Մեծ վանքի հնացած ու մաշված քարերին, մի ծերունից ընկաչով աղոթում էր Աստծուն, աղոթում էր նրան, աղոթում դառնակին աշխարհի մարդկանց մեղքերի համար։ Ո խղճատեր նրանց աղաչում եմ ես քեզ, քանզի կույր են նրան և չունեն հավատ։ Ո խղճատեր նրանց աղաչում եմ ես քեզ, քանզի կույր են նրան և չունեն հավատ։ Ո Աստված իմ Աստված, Տեր Հիսուս իմ Քրիստոս, խապում են իրար, խապում են իրար, ո խղճատ են նրանց աղաչում եմ ես քեզ, քանզի կույր են նրան և չունեն համար։ Վանք այս չեմ ապրի մատկանց մեջ, որ չլսեմ նրանց շշուկը անգամ, և այսպես ծերունին աղոթում էր անվերջ աշխարհի մարդկանց մեղքերի համար։ Չեմ լքի վանք այս չեմ ապրի մատկանց մեջ, որ չլսեմ նրանց շշուկը անգամ, և այսպես ծերունին աղոթում էր անվերջ աշխարհի մարդկանց մեղքերի համար։ Ո խղճատեր նրանց աղաչում եմ ես քեզ, քանզի կույր են նրանք և չունեն հավատ։ Ո խղճատեր նրանց աղաչում եմ ես քեզ, քանզի կույր են նրանք և չունեն հավատ։ Ո Աստված իմ Աստված, Տեր Հիսուս իմ Քրիստոս, խապում են իրար, խապում են իրար, ո խղճատեր նրանց աղաչում եմ ես քեզ, քանզի կույր են նրանք և չունեն համար։